ընկերությունների համար որոշակի ծառայություններ եք մատուցում, կոնկրետ հենց այդ ԱԱԾ-ի ոստիկանության օրինագիծը, որը ասում են ձեր ձեռքով են ուզում կյանքի կոչել։ Նույնքեպ իհարկե հիմա անկախ պատգամավոր է դարձել, բայց Արման Բաբաջանյանին էլ ասում է, որ ձեր խմբակցությունից էր, ասում են ինքն էլ իշխանություններին ծառայությունները մատուցում տարբեր անձանց վրա գործ տալով, որպեսզի տանեն նստեցնեն։ Հիմա ուզում եմ հասկանալ, կա որոշակի համագործակցություն, դուք ո՞նց եք վերաբերվում այս քննադատությունին, ինչու եք ձեր ընդդիմադիր կերպարը ձևավորում այնպես ձեր ֆրակցիայի, որ նման տպավորություն ստեղծվի հանրության մոտ։ Ուրեմն պետք է նայենք ասողներն ովքեր են, դա ասողները հանրապետականներն են, հանրապետականին մոտ կանգնած մարդիկ են, ովքեր չեն ուզում տարատեսակ հակակոռուպցիոն արշավների արդյունքում հայտնվեն տարատեսակ քրեակատարական հիմնարկներում, օրինակ տեսեք, եթե մարդը ինչ-որ անվտանգության ոլորտի աշխատող ա եղել, Վարդաշենքը կայումա նստելու, եթե քաղաքացիական անձ ա եղել, Նուբարաշեն, Վանաձոր, այլ քրեակատարական հիմնարկներում ա նստելու, այդ մարդիկ չեն ուզում պատասխան տան, ասենք, թալանած մանկապարտեզները սեփական աշնորելու եւ այլնի համար։ Հիմա Արմեն Աշոտյանը օրինակ մոտավորապես նման մի բան ասում, ինքը որ հիմնարկում պետք է նստի, ուրեմն թալանի համար։ Հիմա երկու խումբ կա, ես այդ խումբին եկան դադարնամ, կա խումբ, որը որ զբաղվել ա հիմնական թալանով, կա խումբ, որը որ իրանց քաղաքագիր դեմքերով արդարացել այդ թալանը, Արմեն Աշոտյանը այդ խմբի մեջ ա։ Իսկ ինչի ա թալան, իսկ եթե թալանի հետ կապ ունի թե չունի, ես իր ապա համարմիններ չեմ կարող ասել, ես հույս ունեմ, որ ինքը ոչ հիմա չի թալանել, բայց թալանողների ռուբեն ա եղել, գնացինք առաջ։ Ինչ վերաբերում ա այդ մեղադրանքին, մեղադրանքը ինչի մասին ա, որ Լուսավոր Հայաստանը ծառայությունները մատուցում իշխանության, Լուսավոր Հայաստանը առնվազն կարող ա ծառայություն մատուցել պետությանը, այն փուլում, որ մենք տեսել ենք, որ ազգային անվտանգության ծառայությունում, ոստիկանությունում կա վեթինգի խնդիրը, զտման խնդիրը, որը այդպես էլ առաջ չի գնում, մենք տեսել ենք, որ նաև մերժվել ա մեր նախարարության ձևավորելու առաջարկը, նոր դրա մասին խոսեցի, երկրորդ տարբերակը միջանկյալ տարբերակ, առաջարկել ենք այս տարբերակ, սա միջանկյալ տարբերակ ա, ինչու եմ ասում միջանկյալ, հիմա որ ամիսն ա, հոկտեմբերն ա, այս ամը 1 նոյեմբերի մեջ չէ, այդ օրենքը եթե լավագույն դեպքում ընդունվի, գալու ա դեկտեմբերի սկիզբ հասնի, եթե ընդունվի, դրանից հետո կա այսա հունվար փետրվար ամիսը, երբ որ ձևավորվելու ա սահմանադրական հանձնաժողովը, այդ հանձնաժողովում մենք առաջարկելու ենք, որ այդ համակարգերը կամ էլի կան նախարարության կարգավիճակ, կամ առանձին կոմիտեի տեսք հաստանալու ԱԱԾ-ն գոնե։ Ոստիկանությունը սպնդելու են, որ նախարարություն դառնա, նախարարության մեջ կազմակերպվի։ Այսինքն սա միջանկյալ լուծում ա, Վարաջան, որ այս շրջանում հակակոռուպցիոն պայքարը արդյունավետ լինի, ավելին այդ համակարգերի ռեֆորմի համար, այդ համակարգում ճանապարհ անցած որևէ կաշկանդող բան չլինի այն մանզանց համար, ովքեր կնշանակվեն։ Բայց սա էլի փաշ չի, որ վարչապետը մարդ կնշանակի քաղաքացիական, որտեղ օրենքը ուղղակի հնարավորություն ա տալիս, որ քաղաքացիական լինել եւ 25 տարեկան։ 25 տարեկանը բարձր որ դուք շարկել եք եւ շարկում եք եւ շարկվում է, օրինակ դուք քիչ եք նեղվում, որ վարչապետը կարող լինել 25 տարեկան, ԱԱԾ-ի համար եք այդքան հանգիստ, դուք քիչ եք նեղվում, որ ՊՆ-նախարարը կարող լինել 25 տարեկան, պատերազմով եւ որ լինի գուցե նեղվեն, հա դե որ լինի, դե որ եթե լինի կնեղվեք, ես կարծում եմ չի լինի, տեսականորեն չի բացի, տեսականորեն վարչապետը նեղվում է, որ կան պատգամավորներ, որոնք խելքով ճարիքով էլ գուցե 25, հիմա տրոլինգի ժամանակ չի, տեսականորեն վարչապետը կարող լինել 25 տարեկան, սա այն սահմանադրությունն է, որը հիմա գործում է, հիմա ինձ այն ինչի՞ չեք ուզում, սահմանական ցենզը դա է, բայց դրանով փորձում են մարդկանց, ասենք, բաների վրա ինչ որ մտածողության վրա ազդել, որ վայ, ես ա 25 տարեկանը կգա, չգիտեմ ինչ կանի, բան, բայց այդ սաղը ողջունում է, որ երիտասարդ իշխանությունն ա, բան, մի հատ 25 տարեկանը պրոբլեմա, 25 տարեկանը չի գա, որովհետև փորձի խնդիր կա եւ նշանակող նա պատասխանատվություն կրում, որևէ վարչապետ չի գնա այդ ճանապարհով, մնացածը կապրենք, կտեսնենք, դեռ մեծ հարց ա օրենքը ոչ ընդունվել ա, Բաբաջանյանի մասով չասեք, ո՞նց եք վերաբերվում, Բաբաջանյանի մասով դուք ինձ հարց չեք տվել, ինչ պետք է ասեմ, այսպես ասած նրա ծառայությունները իրան դիմեք, ինքը կպատասխանի, ես Բաբաջանյանի մամուլի խոսնակը չեմ ասում։